Այսօր որոշվեց կառավարությունով, որ պետք է արտակարգ դրությունը երկարացվի, որովհետև կորոնավիրուսը չի նահանջում Հայաստանում։ Ընդդիմությունն ասում է, որ ոչ թե սա երկարացվում է կորոնավիրուսի համար, այլ իշխանությունն է երկարաձգում։ Դուք ո՞նց եք դրան վերաբերում։ Ես կարծում եմ, որ իշխանության երկարաձգման ճանապարհը ընդդիմությունը իրավունք չունի որոշելու եւ դա իր, այսպես ասած, հավանաբար թաքուն երազանքն է, որովե կապ չեմ կապում, անգամ չեմ ուզում գնահատեմ ընդդիմության, չգիտեմ ով է ասել արտախորհրդարանական թե խորհրդարանական, չեմ ուզում գնահատել արտախորհրդարանական։ Ես միայն կասեմ հետեւյալը, որ կապված այսօրվա խնդիրներից զուտ ելնելով այն իրավիճակից, որը կա, նպատակահարմար գտնվեց, որպեսզի երկարացնել, հա, իսկ դրանից անմիջապես հետո միգուցե մեկ շաբաթ հետո այլևս կարիքը չլինի եւ նոր քննարկում լինի եւ չեղարկվի, բայց այս բանը որոշվել է 1 ամիս երկարացնել, կանոնները պահպանել, հնարավորություններ տալ այն տնտեսվարողներին, ովքեր կանոնները պահելով կաշխատեն, իսկ նրանք ովքեր որ ինչպես նախորդ շաբաթներին տեսակ այդպես է ուղղակի բարետի որոշումներին չէին հետևում, կփակվեն կամ երկարաժամկետ կամ կարճաժամկետ։ Տիկին Հովսեփյան, կարծես թե ձեր իշխանությունների դեմ նոր հզոր ընդդիմություն է, հա, ձևավորվում։ Իդեմս ԲՀԿ խմբակցության դրսում Արթուր Վանեցյանի կուսակցությունը որպես արտախորհրդարանական ուժ, Գագիկ Ծառուկյանն արդեն հայտարարել է, որ պահանջում է կառավարության 100%-ի հրաժարական։ Արդյոք կարծում եք, որ ընդդիմությունը կհասնի իր նպատակին, հա, որպեսզի կառավարությունը հրաժարական տա, ձեր իշխանությունները հեռանան։ Նախ հզորությունն էլ պետք է չափենք, ով է ասել այդ հզորությունը եւ ինչպես է չափվում այդ հզորությունը, ես դեռ չափան միավորը չեմ գտել։ Երկրորդը ես կակնկալեմ ընդդիմությանը, երբ որ պահանջում է 100%-ով հրաժարական, ավելի բաց խոսել եւ ավելի հասկանալի խոսել, միգուցե բնակչությունը ուզում է հենց լսել այն կառավարության, նոր կառավարության իրենց տեսլականը, որը որ դեռ մինչև այսօր չի հնչեցվել եւ ընդհանրապես ասում է պետք է հրաժարական տալ, ես առաջարկում եմ, որ ավելի բաց տեքստով խոսել, իսկ ինչ վերաբերում է կառավարության հրաժարականին, դա կարող է միայն պահանջել այն լեգիտիմացնող եւ ընտրող քաղաքացիների, այսպես ասած, պահանջով, որը որ այս պահին գոյություն չունի եւ քաղաքացիները շատ լավ գիտակցելով, որ 30 տարվա քանդվածը չի կարող 2 տարում միանգամից կառուցվել, բայց կառուցում ենք եւ բավականին հստակ քայլերով ենք գնում առաջ եւ մանր կամ թեկուզ եւ մի փոքր խոշոր, այսպես ասած, վրիպակները չեն կարող լինել կառավարության հրաժարական։ Ձախողումներ ունեցաք այս ժամանակահատվածում, որովհետեւ պարոն Ծառուկյանը կրկին ասում է, որ բոլոր ոլորտներում կառավարությունը ունեցել է ձախողում։ Դուք ընդունում եք, որ իսկապես այդ ձախողումը եղավ։ Բոլոր ոլորտների հետ կապված ուղղակի չեմ գնահատի, որովհետև մենք շատ մեծ ոլորտներում շատ լուրջ այսպես հաջողություններ ունենք եւ կամ իհարկե ոլորտներ, որտեղ որ եղել են սխալներ։ Այսինքն այնպես չի, որ ես ինքս ազգային ժողովում երբեմն չեմ բարձրացրել հարցեր, միևնույն ժամանակ հնչեցնելու նրա համար, որ ուշադրություն դարձվի, որովհետև կարող է այս կամ այն հարցը դուրս մնացած լինի ուշադրության կենտրոնից եւ նկատել եք, որ դրանից հետո անմիջապես քայլերը ձեռնարկվել եւ ոչ միայն իմ կողմից, այլ շատ պատգամավորների կողմից։ Եվ այսինքն մենք հենց այս բացերը տեսնելով ենք հարցերը բարձրացրել դիմել կառավարություն եւ որտեղ որ ուշադրություն դարձնեն, որովհետեւ մենք որպես այդպեսին ավելի հաճախ ենք լինում մարզերում, որպես այդպեսին ավելի հաճախ ենք շփվում եւ հաղորդակցում բնակիչների հետ եւ կարիքներն ու խնդիրները շատ ավելի արագ ենք տեսնում եւ մեզանից հասնում է նաեւ բարձրաձայնել, նախ կարող է եւ անհատական հանդիպումներով ասել, բայց շատ հաճախ ավելի մենք բարձրաձայնում ենք նրա համար, որ տվյալ բնակիչը հասկանա, որ մենք իր խնդիրը չենք անտեսել եւ բարձրաձայնել ենք։ Ես կոնե դրա համար մշտական այդ խնդիրները բարձրաձայնում եմ։ Ինչու հիմա ԲՀԿ-ն խոսեց ու դժգոհություն հայտնեց ըստ վարչապետի մամուլի խոսնակի քրեական գործեր կան հարուցված, ինչի համար պարոն Ծառուկյանը այսպիսի խոսքերով, հա, հանդես եկավ, պահանջեց հրաժարական եւ վարչապետի եւ կառավարության։ Արդյոք դա կապում եք միմյանց հետ։ Ես այսպես ասեմ, հա, վերջին ժամանակահատվածի տեղի ունեցած իրադարձությունները, այսինքն օրենքների ընդունումները, քրեական գործերը, մի շարք, այսպես ասած, մարդիկ, ովքեր որ պետք է պատասխանատվության ենթարկվեին եւ քայլերը, որոնք որ արվել է,
եւ միևնույն ժամանակ որոշակի ընդդիմություն, այսպես կոալիցիոն վիճակներ ստեղծվելը, ես կարծում եմ, որ բերեց այս ամեն ինչի եւ քրեական գործերին շատ չեմ ծանոթացել, միայն հետևում եմ մամուլին, որովհետեւ կարծում եմ, որ դա Իսպանիայի իրավապահ պետք է անեն եւ որքան մենք զերծ մնանք զուտ դրանք քննարկելուց եւ դրանց մասին խոսելուց, այնքան լավ կլինի։ Ես սպասում եմ իրենց գնահատականին, ինչու իրենք որոշեցին։ Որովհետեւ մենք կարող ենք ունենալ մեկ գնահատական, որը իրենց գնահատականի կամ կարծիքի հետ համընկնի եւ իրենք ասեն, ոչ այդպես չի։ Դրա համար ես ակնկալում եմ, որ իրենք նախ ասեն, որպեսզի ես իմանամ, թե ինչն է պատճառը։ Այսինքն իրենք բաց չեն խոսել մինչև այժմ։ Առհասարակ չէ, իրենք ընդհանրապես մինչև այսօր ասում են, որ կառավարություն ձախողել է 100%-ով պետք է հրաժարական տա, բայց ինչն է ձախողել դեռ բոլոր ոլորտները ասվածը նստած եւ քննարկված չի, որ ոլորտի ինչի մասին է խոսքի, ինչ առումներով է ձախողել եւ արդյոք օրինակ եթե այս պահին ենթադրենք թե չկա այս ինչ բան արված, ինչու չկա այդ ինչուների հարցը տրված է, թե ոչ, կարող է այնպեսի մի հատ պահանջ է դրված, որ օրինակ ինչու այս պահին երկրում 12 հատ ջրամբար չի սարքվում եւ սարքում է 2 հատ։ Հա, բոլորը շատ լավ գիտենք ինչու, որովհետեւ այդտեղ կա ֆինանսական խնդիրներ եւ համապատասխան ֆինանսների ներգրավման դեպքում նոր հնարավոր կլինի 3-րդը, 4-րդը, 5-րդը։ Լուսավոր Հայաստանն ասում է, որ հաջորդ իշխանությունը ինքն է լինելու եւ վարչապետն էլ իրենց տեխնացուն պետք է լինի։ Դուք համակարծիք եք, որ հաջորդ իշխանությունը Լուսավոր Հայաստանն է։ Ես համակարծիք եմ ժողովրդի որոշմանը միշտ եւ ես չեմ մտածել, որ երբեւե ես իշխանություն եմ լինելու եւ հենց ժողովրդի որոշմամբ եմ այսօր իշխանության մի մասը դարձել։ Եվ այն պահին, երբ որ ես կմտածեմ, որ ես պիտի լինեմ իշխանություն, այդ պահին արդեն ես ցախողվում եմ որպես քաղաքական ուժ եւ միևնույն ժամանակ քաղաքական անձ եւ միևնույն ժամանակ ես գտնում եմ, որ երբ որ որոշում են թե ինչպես պետք է թելադրեն, դա նշանակում է, որ այլ արդար ընտրությունների, արդար պահանջների ճանապարհ իրենց մոտ կարծես թե հետ է գնացել եւ մոռացել են թե ինչպես են իրենք հայտնվել, այսինքն ժողովրդի կամքով, ընտրությամբ եւ այլն։ Մենք պիտի լինենք արտահայտությունը, մենք իրավունք չունենք անգամ մտածելու, ժողովուրդը պիտի ասի այս մարդը պետք է լինի, այս կուսակցությունը պետք է լինի եւ այդ պետքեին մենք ստիպված ենք, այսպես ասած, հաշվի նստել դրա հետ կամ սիրով ենք հաշվի նստում դրա հետ, հա, իսկ այս պահին խոսելը դրա մասին դա բավական։ Վերջին հարցը Տիկին Հովսեփյան, նշվում է, որ Արարատ Միրզոյանը առանձին թիմ է ձևավորում, որովհետև արդեն կա ներսում քննարկում ձեր ներսում իշխանությունների, որ պարոն Փաշինյանը հեռանալու է եւ պարոն Միրզոյանը ինչ-որ նոր թիմ է ձևավորում, ովքեր կլինեն պարոն Միրզոյանի թիմում են մարդիկ, ովքեր, չգիտեմ, չեն ենթարկվել, հակա են արտահայտվել խմբակցության կարծիքներին, արդյոք այդպիսի բան կա ձեր ներսում, արդյոք նոր թիմ է ձևավորվում պարոն Միրզոյանի շուրջը։ Ես հասկացա, որ էլի ինչ-որ բան է խմորվում եւ հաջորդի պետք է ինչ-որ լրատվականները գրեն, որ Սոֆիա Հովսեփյանը մանդատը չդրեց, հիմա էլ թիմային ինչ-որ բաների է։ Ամենայն ազնվությամբ եւ պատասխանատվությամբ ասում եմ, որ ես տեղեկություն չունեմ որևէ խմբերի կամ թիմերի ձևավորման հետ։ Ամենաշատ կարելի է ասել խմբակցության ներսում այս կամ այն հարցի շուրջ իր կարծիք առանց վախենալու արտահայտող անձանցից մեկն է եղել։ Երբևէ մինչ օրս ինձ նման առաջարկ չի եղել եւ ես թույլ էլ չեմ տա նման առաջարկ լինի, որովհետեւ ես գիտեմ մեկ բան, որ ես եկել եմ այն մարդու թիմ, ով որ կարողացել է համոզել ինձ, որ այս երկրում քաղաքականությունը որպես այդպեսին պետք է ձևավորվի հենց իր անձի շուրջ։ Մենք թիմ որպես այդպեսին տեսել ենք իրեն եւ ես շարունակում եմ տեսնել իրեն եւ շարունակելու եմ տեսնել իրեն։ Եվ մինչ այդ ես չեմ եղել որևէ քաղաքականության մեջ, քաղաքական ուժի ներսում, քաղաքական գործունեությունների մեջ, եւ հայ ժողովուրդը տեսել է հենց այս անձի ներսում, այսպես ասած, թե կառավարության առաջին դեմք, թե քաղաքական թիմի առաջին դեմք, եւ նման բաները բոլորը շատ լավ գիտեն իմ սկզբունքայնությունը եւ մոտեցումները, չեն էլ հարկ համարի ինձ նման հարցով դիմել, բայց ես ուղղակի ասեմ, չմտածեմ, որ նման բան կա եւ ինձ չեն դիմում, ես չեմ նկատել նման բան։ Կարող են թերթերում գրել, բայց դա իրականության հետ որևէ աղերս չունենա եւ այնուամենայնիվ մինչ օրս խմբակցությունը աշխատում է այնպես, ինչպես աշխատում էր եւ այս պահին էլ աշխատում է։ Այսինքն, եթե խմորումներ կան, տարանջատումներ կան կամ ինչ-որ բաներ կան, դա գոնե տեսանելի կլիներ, բայց դուք էլ
տեսնում եք, որ նմանատիպ իրավիճակներ գոյություն չունեն, եւ ես կարծում եմ, որ սրանք տեղեկատվական պատերազմի հերթական քայլերն են, որպեսզի փորձեն մարդկանց վրա, ինչու՞ չէ, նաեւ մեր ներսում ազդեն մարդկանց գիտակցության վրա եւ տարանջատումներ անել։ Ինչ մանդատները մենք վերցրել ենք 2 օր հետոից արդեն մեզ բաժանում են, թիմավորում են եւ այլն, բայց տեսնում եմ, որ հնարավոր չի դա եւ որական մի ձև, մի մարդու թիրախավորում եւ հավաքում ու խնդրահարույց վիճակներ են ստեղծում։ Հարգելի ընդդիմություն, ուղղակի ուզում եմ ձեզ դիմեմ, որ հույս չունենաք ուղղակիորեն, որովհետեւ գոնե շատ մարդիկ այս երկրում ժողովուրդը, ովքեր համարվում են հենց վարչապետի թիմը, ժողովրդի այն լայն զանգված, ովքեր համարվում են վարչապետի թիմը, այս տարատեսակ խոսակցություններին եթե մի պահ էլ այսպես լսի, դա դեռ չի նշանակում, որ հավատում է եւ դա դարձնում է իր համար որպես այսպես ասած մտայնություն եւ խնդիր, այնպես որ անիմաստ ժամանակ պետք չի վատնել, խորհուրդ եմ տալիս նաեւ քաղաքացիներին, որ միայն պաշտոնական լուրերին հետևեն եւ առավել աչալուրջ լինեն, որովհետեւ մենք այսօր իրապես ես չեմ սիրում ասել պատերազմ բառը, բայց խաղաղ պատերազմ ասվածը հենց տեղեկատվական պատերազմի մասին է, որը կա մեր երկրում եւ ցավոք մենք դրա մեջ ենք արդեն 2 տարի։